Սիրելի երևանցիներ, այսօր ժամը 7-ին մեկնարկել էր Երևանի քաղաքային ավականու ֆինանսավարկային հանձնաժողովի նիստը եւ օրակարգի գլխավոր հարցը իշխանությունների բառացիորեն նիստից 1.5 ժամ առաջ բերված հանրային տրանսպորտի թանկացման մասին նախագիծն էր։ Նիստը օպեներ առաջ է ավարտվել, շատ բուրըն քննարկում տեղի ունեցավ, Մայր Հայաստան խմբակցությունը արտահայտելով երևանցիների շահերը ամբողջովին վերհանեց հնարավոր բոլոր սողանցքները, որոնք ըստ իշխանությունների կարծես թե ստեղծում են գնագոյացում, սակայն հայտեր որ խնդրի լուծումը քաղաքական դաշտում է։ Եթե դու ունես մի իշխանություն քաղաքային, որը նպատակ է դրել տրանսպորտը չթանկացնել, միևնույն ժամանակ և մանկապարտեզների հոգսը հոգալ և մնացալ քաղաքային կարիքների, համապատասխան իշխանությունը գտնում է ռեսուրսները։ Իսկ եթե դու ունես մի իշխանություն, որը խնդիր է դրել ամեն կերպ հնարավոր ամեն ինչ կարմիր կետագծերից սկսած թանկացնել, ուրեմն այդ իշխանությունները մտադրված էին գնալ այդ քայլին, և հանձնաժողովը իշխանական անդամների քվեարկությամբ տվեց դրական եզրակացություն և հանրային տրանսպորտի թանկացման նախագիծը որպես օրակարգային հարց, որպես մարտի 8-ին նվեր երևանցի կանանց եւ աղջիկներին, մարտի 12-ին նիստում իշխանությունները պատրաստվում են դրել լայն հանրային քննարկման այն առումով, որ լինելու է քվեարկություն։ Մեր հետագա անելիքների մասին մենք լրացուցիչ գիրազեկենք, ուղղակի նկատի առեք, որ իշխանությունները չեն նահանջել տրանսպորտը թանկացնելու են շեշտակի եւ Մայր Հայաստանը անելու է ամեն ինչ կանխելու համար նմանօրինակ զարգացումները։